Եվրամիությունը ինչ գործ ունի Հայաստանի ներքին քաղաքական կյանքի հետ, ընտրությունների հետ, հələ մի հատ էլ հայտարարում է հիբրիդային հակադրությունների, թե պատերազմի դեմ պայքարի շրջանակներում։ Այդ հիբրիդայինի մեջ մտնում են բոլոր այն երկրները, որոնք ուզում են ուղղակիորեն ազդեցություն ունենալ ընտրությունների վրա։ Ցանկացած դեպքում հայտարարությունը, ցանկությունը կարող է մնալ ցանկություն, բայց եթե կոնկրետ գործողություններ լինեն, որոնք անմիջականորեն հակասում են Հայաստանի Հանրապետության Սահմանադրության եւ ընտրական օրենսգրքի դրույթներին, այն է օտարերկրացու կողմից ֆինանսավորումը, նախընտրական քարոզչությանը մասնակցելը կամ որևէ կերպ ընտրողի նկատմամբ կամ ընտրողի հանդեպ հարկադրանքի միջոցների կիրառումը ինքը դատապարտելի է, անընդունելի եւ քրեորեն պատժելի արարք է։ Դա կապ չունի արդեն թե որ երկրի ներկայացուցիչն է։ Ադրբեջանի նախագահը հրապարակային հայտարարում է Հայաստանի ներքին կյանքին միջամտելու իր վճռականության մասին։ Մենք, որպես ընդդիմություն, ոչ միայն դատապարտում ենք, մեր տեսակետը գիտեք, շարունակում ենք համարել նաև, որ Ադրբեջանը եւ Թուրքիան Հայաստանի հանդեպ թշնամական քաղաքականություն են վարում։ Իսկ դուք լսել եք իշխանությունների տեսակետները այս մասով։ Ոչ, չեք լսել։ Հակառակը փորձում են անդադ արդարացնել Իլհամ Ալիևի հայտարարությունները։